Ռուբինյան, մենք ունենք փորձ այս խորհրդարանի հանձնաժողովի նախագահները, երբ որ նախորդներից փորձի փոխանակման հետ կապված աշխատանք են տանում, այս պատվիրակության ղեկավարը նախկինում Արփինե Հովհաննիսյանն էր, նա Facebook-յան իր էջում գրառում էր արել, որ ստիպված է, այսպես ասած, որոշ փորձի փոխանակման որոշ աշխատանքային օգնություն, այսպես ասած, ցույց տալ Facebook-ի միջոցով, որովհետև հնարավորություն չի ունեցել ձեզ հետ հանդիպել եւ այդ փորձի փոխանակումն անել, թե ինչ աշխատանք են իրենք նախկինում տարել, որոնք հիմա կարող է օգտակար լինել այս պատվիրակության համար։ Ինձ հետաքրքրում է դուք հատուկ ինչ որ գտնում եք, որ իրենից սովորելու, իմանալու բան չունեք, դրա համար չեք հանդիպել, թե նման հնարավորություն չի ստացվել, չի ընձեռնվել, ինչի համար չեք հանդիպել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Հովհաննիսյանը երբևիցե ինձ հետ կապ չի հաստատել եւ չի առաջարկել հանդիպել եւ հետեւաբար ես էլ երբևիցե չեմ մերժել, որտեղ չի եղել առաջարկ։ Ոչ, ես չեմ նախաձեռնել եւ նաեւ ես խնդրում եմ հաշվի առնել, որ ԵԽՎ պատվիրակությունը մեկնել է Ստրասբուրգ, պատվիրակության կազմի եւ պատվիրակության ղեկավարի Խորհրդի կողմից հաստատման հաջորդ օրն էր կարծեմ, չէ՞։ Ես պետք է նաև նշեմ, որ ես որևիցե անձի հետ ներառյալ նախկին իշխանությունների ներկայացուցիչների հետ հանդիպելու եւ փորձի փոխանակում կատարելու խնդիր չունեմ, եթե դրա նպատակը Հայաստանի Հանրապետության շահերի սպասարկումն է։ Ադրբեջանը նոր չի, որ փորձում է որոշակի գործընթացներ ծավալել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովում, որովհետև բավականաչափ հարմար հարթակ է, անձնական պայմանավորվածություններ ձեռք բերելու տարբեր պետությունների պատգամավորների հետ եւ անբարեխիղճ պատգամավորների ցավոք, եւ երևի թե Եվրոպայի խորհրդում ինստիտուցիոնալ խնդիրներից մեկը նաեւ այն է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովում, որ ձևավորել է վերջերս ամենանոր ձևավորած շփումն է պատգամավորական, այսպես կոչված ազատ ժողովրդավարներ գրող անունախմբակցությունը, որի մեջ ըստ էության ներառված են մոտավորապես 95% պատգամավորների Ադրբեջանի եւ Թուրքիայի ներկայացուցիչներն են եւ ընդամենը 3-4 հոգի են այլ երկրներից, որպիսի ապահովեն Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի պահանջը առայն թե քանի պետության պատգամավորներից պետք է կազմված լինի պատգամավորական խումբը, որպիսի վերջինս գոյություն ունենալու իրավունք ունենա։ Այս ազատ ժողովրդավարների միջոցով Ադրբեջանը այո լրացուցիչ լծակներ է ստանում, մասնավորապես կարող հավելել ելույթներ ստանալ, խմբակցության անունից ելույթ է ստանում մշտապես եւ այլն։ Խմբի հետագա գոյությունը իմ կարծիքով որոշակի առումով խնդիրներ է ստեղծում նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի համար, որովհետև ըստ էության այդ խումբը վերածել է ոչ թե ինչ-որ գաղափարական շահերի, այլ պետության շահերի սպասարկման համար, ինչը անթույլատրելի է եւ երևի թե մեր պրոակտիվ գործունեության ընթացքում պետք է հետագայում համապատասխան ինստիտուցիոնալ եւ իրավական փոփոխությունների միջոցով հասնենք նրան, որպեսզի այս կամ այն պետությունը չփորձի իր քաղաքական շահերից ելնելով փորձի միավորել մեկ այլ պետության հետ եւ ձևավորի նման խմբեր, որը հիմնված չի գաղափարական պատկանելիության վրա։ Եթե ուշադրություն եք դարձել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովում այս կամ այն խումբը ըստ էության ներկայացնում է քաղաքական գաղափարախոսության այս կամ այն ուղղությունը, կոնսերվատիզմ, լիբերալիզմ եւ այլն։ Ազատ ժողովրդավարները ըստ էության ներկայացնում են ոչ թե քաղաքական կողմնորոշում, այլ Ադրբեջանի եւ Թուրքիայի ըստ էության այդ համատեղ շահերը։ Եթե ուշադրություն դարձնեք, օրակարգը բաց է, կարող եք հետեւել այդ խմբակցության անունից ելույթներին, ապա հիմնականում ելույթներ են ունենում կամ Ադրբեջանի կամ Թուրքիայի ներկայացուցիչները։ Այսքան։ Եթե կարելի է ես կիսելով իմ գործընկերների հնչեցրած կարծիքը երկու խոսք Ադրբեջանի պատվիրակության հետ կապված, քանի որ ես նախորդ մի քանի տարիներին եւս մասնակցել եմ, նախորոք ասեմ, որ ես չեմ ասում հռետորաբանությունը ինչ որակի է փոխվել, բայց փոխված է ձմեռային նստաշրջանի ընթացքում որոշակի նրբերանգները փոփոխված են եւ չնայած մենք ունեցանք նաեւ հակադիր ուրեմն հակադարձումներ բավականին հուժկու, բայց միևնույն է դրանք որոշակի փոփոխությունների են ենթարկվել, իհարկե իրենք էլ են նշում մեր երկրում տեղի ունեցած փոփոխությունները, բայց իհարկե հասկանում եք ռակուրսը ինչպիսին է, եւ ինչ վերաբերում է Տաթևի ասածին, ես մի փոքր նաեւ լրացնեմ եւ ավելի խորացված ասեմ, այո, ինքը շատ իրավացի է, որ առայն որ տեսեք
երբ որ զեկույցներ են հանձնաժողովներում ուրեմն տրվում, մենք պետք է մշտապես ոչ միայն ներկա լինենք, այլև ակտիվ լինենք, որպեսզի տարբեր հանձնաժողովներում այն զեկույցները, որ տրվում են ադրբեջանական պատվիրակներին, նրանք մի փոքր ավելի նեյտրալ բնույթ կարող են զեկույցների վերնագրերը լինել, բայց նրանց մեջ հետագայում տեղաբաշխվում են այնպիսի եզրույթներ, որոնք հստակ հակահայկական ռետորաբանություն են ունենում, այսինքն մշտապես ներկա եւ ակտիվ հակադարձություններ, որպեսզի մենք միջև նույնիսկ որտեղ տարիուկես է տևում մինիմում, այսինքն երբ որ ինքը զեկուցողը նշանակվում է, տարիուկես միջև կմտնի լիագումար նիստ արդեն ԵԽԽՎ նստաշրջանում, այսինքն այդ ամբողջ ընթացքում բնականաբար պատվիրակության մեր բոլոր անդամները պետք է զգոն լինեն, որպեսզի կարողանան կանխարգելենք եւ թույլ չտանք, որպեսզի այդ հակահայկական ձևակերպումները, եզրույթները լինեն։ Ասեմ նաև, քանի որ խոսվեց խավիարային դիվանագիտության մասին, այն գործիչները, որոնց մենք շատ լավ գիտենք, չեմ ուզում երկրները թվարկեմ, բավականին այսպես թրջված վիճակում են շատ-շատերը, որոնք իրենց երկրներում արդեն որոշակի նսեմացման գործընթաց են անցել։ Ազգանունները չեմ ուզում ասել։ Քրեական հետապնդման ու ընդհանրապես օրենսդրության դրանց վարկագծի ստուգման հետ կապված գործընթաց է ծավալվել եւ սա մենք ընդհանրապես գործընթացի սկզբում ենք, այսինքն Եվրոպայի խորհուրդը հասկացել է դուտված սխալները եւ ըստ էության շարունակում է ելնելով այս ընդհանուր ճգնաժամային վիճակի մեջ փորձել առնվազն կանխարգելել հետագայում նման դրսևորումների ծավալումը։ Ես նաեւ հավելեմ, որ ես ուղղակի տեսել եմ լրահոսում, որ կրկին նախկին իշխանությունների որոշ ներկայացուցիչներ մի անհերը հիրավի պնդում են արել, որ իբր ադրբեջանցի պատվիրակները այնտեղ մեր նախկին իշխանություններին կրիմինալ եւ այլ որակումներ են տվել եւ մենք լուր նստել եւ լսել ենք, իրականում դա ամենևին այդպես չի եղել։ Նախ անկախ այն հանգամանքից, թե մենք այստեղ նստած բոլորս ինչպես ենք վերաբերվում մեր նախկին իշխանությունների ներքաղաքական համատեքստում, Ստրասբուրգում սահմանները ջնջվում են, չկա նախկին եւ ներկա իշխանություն, կա Հայաստան եւ մեր պատվիրակությունը պարոն Մարուքյանի շուրթերով միանգամից եւ նաեւ պարոն Մելքումյանի միանգամից արձագանքել է եւ ադրբեջանցիներին հորդորել ընդհանրապես զբաղվել իրենց ժողովրդավարության խնդիրներով ու իրենց իրավունք չվերապահել ընդհանրապես խոսել Հայաստանում ժողովրդավարացման վերաբերյալ ու ընդհանրապես որ իրենք օրինակ վերցնեն մեր հաջող փորձից եւ իրենց երկրով զբաղվեն։ Ու իսկ ընդհանրապես հայ-ադրբեջանական համատեքստի վերաբերյալ տարիներ շարունակ ընդհանրապես ընկալում է եղել, որ ԵԽԽՎ-ն մեզ համար ադրբեջանցիների այդ հակահայկական նախաձեռնությունները կանխելու եւ Հայաստանում ոչ այնքան ժողովրդավարական գործընթացները լղոզելու վայր է եւ ես կարծում եմ, որ այժմ ամեն ինչ փոխվել է եւ ԵԽԽՎ-ն եւ Եվրոպայի խորհուրդը ընդհանրապես շատ ավելի լայն օրակարգ ունի եւ այն չպիտի մեզ համար լինի միայն ադրբեջանցիների նախաձեռնությունները կանխելու հարթակ, բնականաբար մենք պետք է մշտապես զգոն լինենք եւ կլինենք զգոն կանխելու համար այդ նախաձեռնությունները, բայց մենք նաև ակտիվ պետք է լինենք տարբեր ուղղություններով եւ եթե նախկինում ԵԽԽՎ-ն մեզ համար եղել է մի տեղ, որտեղ մեզ սովորեցնում են, թե ինչ է ժողովրդավարությունը եւ մեզ կոչեր են անում, այժմ այն կարող է նաև լինել հարթակ, որտեղ մենք ենք սովորեցնում ուրիշներին, թե ինչ է ժողովրդավարությունը եւ մենք ենք կոչեր անում նաև։ Ես միայն մի կարճ հավելում անեմ, որ վերջին նստաշրջանում, քանի որ մենք ես եւ Նաիրա Զուրաբյանը ներկայացնում ենք պահպանողականների եւ ռեֆորմիստների քաղաքական ուժը, եւ անը մենք եւ Նաիրա Զուրաբյանը եւ ես հանդես եկանք նաեւ տարբեր զեկույցների ժամանակ խմբի անունից, այսինքն հաճախ լինում է, որ հերթը չի հասնում եւ այլն, բայց երբ մենք կարողացանք հանդես գալ եւ դա համարում եմ, որ արդեն մեր դիրքերը համեմատաբար ամրապնդում են այդ քաղաքական միավորումը։ Այլ հարցեր առավոտ Մոնիտորինգի հանձնաժողովի սառեցված հակամարտությունների ենթահանձնաժողովում բարբերաբար փորձեր արվում հակառակորդների ադրբեջանցիների կողմից Ղարաբաղի հարցը բերել օրակարգ, արդյոք աշխատանք տարվում է, որ այդ հարցը չմտնի օրակարգ այդ ենթահանձնաժողովում, թե ոչ։ Շնորհակալություն։ Այս պահին
այդպիսի փորձ չկա, բայց բնականաբար մենք շատ աչալուրջ ենք եւ եթե լինի այդպիսի փորձ, ամեն ինչ կանենք դա կանխելու համար։ Հարցեր չկան։ Մեկ հարց է։ Կան։ Պարոն Մելքումյան, նշեցիք ներբերանքների փոփոխության մասին, ըստ էության կխնդրեի մի փոքր փակագծեր բացեք, ըստ էս ինչով էր պայմանավորված։ Շատ բարի։ Ну բնականաբար, երբ որ ես ասում եմ ռետորաբանություն, չեմ նշում դա մեղմվել է, թե ուժեղացել է, ասում փոփոխվել է ուղղակի, դա պայմանավորված է իհարկե հետհեղափոխական մեր երկրում տեղի ունեցած քաղաքական լրջագույն փոփոխությունների հետ, որը նրանք մատնանշում են, բայց բնականաբար մենք մեր ելույթներում, ինչպես պարոն Ռուբենյանը նշեց, կարողացանք միանգամից հակադարձել, որովհետև դրանով իսկ մենք մեր պետության ընկալումը նախորդ նաև ժամանակահատվածների միջազգային կառույցներում պետք է նրանց անպայման նշեինք, որ դա իրենց իրավունք չի, իրենք պետք է զբաղվեն իրանց երկրի ներքին հարցերով եւ այստեղ նրբերանգ, որ ասում եմ, դա է նկատի ունենք։ Իսկ այնպես, եթե ուզում եք իմանալ, տարբեր տիպի շփումներ կան, ասենք այդպես չի, որ ճշնամական կեցվածքով իրար, ասենք, որպես կանոն Սամատ Սեիդով, չգիտեմ, Հերինչ Ֆատալիևա, Ռաֆիկ Հուսեյնով դրանք են կերպարներն են, որոնք անընդհատ ասենք մենք անպայման պետք է քաղաքական հակադարձումներ անպայման լինեն։ Բայց շփումներ, որպես այնտեղ այդպես անպայման չափավորված անպայման լինում են։ Մենք հիմա խոսում ենք Եվրախորհրդի մասին եւ Եվրախորհրդի խորհրդարանական վեաժողովի մասին, որոնք են այն նախապայմանները կամ անհրաժեշտ պայմանները, որ Հայաստանը կամ Հայաստանի պատվիրակությունը այնտեղ ունենա հաջողություններ։ Իհարկե շատ կարևոր է պատվիրակության թե կրթվածության մակարդակը, թե լեզուների իմացությունը եւ փորձը։ Ինձ թվում է այդ ամեն ինչը առկա է մեր պատվիրակության մեջ, պատվիրակության կազմում, բայց շատ ավելի կարևոր է Հայաստանի ներքին զարգացությունը եւ ժողովրդավարության զարգացած աստիճան, զարգացած լինելու աստիճան, որովհետեւ այլ կերպ հնարավոր չէ այս կառույցում ունենալ այն ինչ որ մենք կոչում ենք հաջողություն։ Մեր հիմնական աշխատանքը Հայաստանի ներսում է եւ եթե տարբերությունների մասին ենք խոսում նախորդների եւ այսօրվա, նախորդում շատ հաճախ պատվիրակությունը ստիպված տանում էր իմիտացիոն քաղաքականություն Եվրախորհրդում եւ շատ հաճախ փորձում էր կոծկել այն մարդու իրավունքների, թե ժողովրդավարության խախտումների երևույթները, որոնք անում էր այստեղ գործադիրը։ Այսպես աշխատել եւ հաջողություններ ունենալ գրեթե անհնար է։ Ինձ թվում է, որ այն գործընթացը, որ մենք ունեցել ենք Թավշյա հեղափոխությունից հետո, դա շատ կարևոր է, եթե մենք դա դարձնենք ինստիտուցիոնալ եւ ինչքան ավելի զարգացած գնանք այդ ուղղությամբ, ավելի հեշտ կլինի այնտեղ ներկայացնել Հայաստանը եւ այդպես Ադրբեջանի հանդեպ ունենալ հաջողություններ ոչ թե այդ լեզվակռիվների եւ զեկույցների, այլ իրական ժողովրդավարության զարգացման հաստատում։ Ես ուղղակի բան գիտեմ, պատվիրակությունը այն ժամանակ էլ իր մեջ ունեցել է ընդդիմադիր ներկայացում։ Այսինքն, եթե ինչ-որ բան փորձեին կոչել, ամբողջ պատվիրակության մասին այսինքն եթե փորձեին կոչել, մենք հետ թույլ չենք տա։ Այսինքն այն հանձնաժողովները այնտեղ են, որտեղ մենք, այսինքն այն ժամանակահատվածը, որ գոնե ես հիշում եմ, ոչ մի նման դեպք չի եղել, որ բան կոչվի։ Եթե մարտի 1-ի ժամանակահատվածի մասին է, հա մենք չենք եղել, չգիտեմ, չեմ կարող ասել։ Բայց այդ ժամանակ էլ հիմա Զավրի Պոստանջյանը կարող ասի, այդ ժամանակ էլ ինքն է բարձրացել։ Իսկ թեմա տենց ընդհանուր պատվիրակությանը ընդհանրացնենք, Այսպիսի կառուցողական նաև բանավեճեր ենք ունենում պատվիրակություն, բայց ես ուղղակի շարունակեմ պարոն Իգիթյանի միտքը այն առումով, որ տեսեք ինչու բարձր գնահատվեցին Հայաստանում տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունները, ոչ թե որովհետև մեր պատվիրակությունը ֆանտաստիկ աշխատանք տարավ ու կարողացավ բոլորին համոզել, որ ընտրությունները լավն են, այլ որովհետև ընտրությունները լավն էին։ Ես կարծում եմ պարոն Իգիթյանի միտքը սա էր եւ բնականաբար պատվիրակության աշխատանքները կարևոր, բայց կարևոր է որ դու տանը ունենաս համապատասխան իրավիճակ, որը դու կարողանաս օգտագործել այնտեղ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ եւ իշխանության պատգամավորները եւ ընդդիմադիր մեր պատգամավորները իրար փոխլրացնելով, ընդդիմության դեպքում նաեւ զսպելով այս անգամ առնվազն հաջողությամբ կատարեցին իրենց առաքելությունը եւ ես համոզված եմ, որ դա շարունակական կլինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։